Առաջին դրատվականը շարունակում է աշխատանքը, տաղավարում Արթուր Աղաբեկյանն է։ Բարև ձեզ, ներքաղաքական զարգացումների մասին զրուցելու եմ քաղաքագետներ Սուրեն Պետրոսյանի եւ Հայկ Սուկյասյանի հետ։ Պարոնակ, բարև ձեզ։ Շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Սկսենք նրանից, որ վարչապետն ասում է, որ ապագայի վերաբերյալ խոսակցությունը այսօրվա ամենակարևոր հարցերից է եւ որ առաջ պետք է սկսել հանրային քաղաքական դիսկուրս։ Ապագայի վերաբերյալ քննարկումներին Նիկոլ Փաշինյանը պետք է մասնակցի որպես վարչապետ, թե որպես Հայաստանի քաղաքացի համեցեք։ Լսեք, միտքը շատ կարևոր է, բայց ուշացած, բայց առավել կարևոր է, որ այդ միտքը գեներացնողը և իրագործողը բնականաբար չպետք է լինի երկրի վարչապետը եւ այդ քաղաքական ուժը։ Սա առավել կարևոր է։ Մենք ընդհանուր իրավիճակը հասկանալու համար պետք է կարողանանք նաեւ մոդելավորել, թե ինչ է ընդհանրապես տեղի ունեցել ավելի խորքային մակարդակում։ Ես մի քանի անգամ նշել եմ, որ տեղի ունեցել գունավոր հեղափոխություն, բայց մենք ավելի շատ զոհենք դառել ոչ թե պոպուլիզմի, ինչպես շատերն են նշում։ Մեր մոտ կարելի ասել աշխարհում առաջին անգամ կամ երկրորդ անգամ համակարգային առումով փորձարկվել է նեոպոպուլիզմը։ Սա ինչ իրենց ենթադրում։ Եթե ամբողջ աշխարհում ներկայումս գրանցում է ժողովրդավարությունների նահանջ, օրինակ Եվրոպայում, իդեմս Հունգարիա, Լեհաստանի եւ Սկանդինավիան երկրների, որտեղ այդ ժողովրդավարության նահանջի պատճառը միգրացիոն ճգնաժամերն են եւ մարդիկ ըստ էության հրաժարվում են մասամբ ժողովրդավարությունից եւ գերմեն ավտորիտար մեթոդների, որովհետեւ նրանք կողմ են ենում ազգային պետության եւ ազգային քաղաքականության իրականացման։ Մեր դեպքում տեղի ունեցավ պոպուլիզ, որը կիրառվեց ազգային գաղափարներից հրաժարման համար։ Եթե սրանից առաջ կար ազգային գաղափարները որոշակի, թեպետ դրանք միայն թղթի վրա են եւ գործնականում որևիցե բան դրա այդտեղությամբ չէր կատարվում, ոչ սոցիալ-տնտեսական առաջընթաց, ոչ գաղափարական, ոչ մնացած։ Բայց այս մակարդակում տեղի ունեցավ նահանջ, ընդհանրապես մերժվեց հիմնովին այդ ազգային գաղափարներ ասվածը եւ գնաց պոպուլիզ, որը տարավ ըստ էության կեղծ ազատականացման։ Ես ինչի համար եմ սա ասում, սա անուղղակի պատասխանեցի ձեր հարցին, որ պետք է հանրային դիսկուրս սկսվի։ Այս հանրային դիսկուրսը պետք է շուտ սկսել, որ մենք հասկանայինք ընդհանրապես ով ենք մենք, ուր ենք ուզում գնալ եւ ինչ ճանապարհներով եւ ինչ գործիքակազմով պետք է գնանք այդտեղ։ Այսինքն հիմա այլևս սա տեղին չէ, այս խոսակցությունը գոնե այդ մարդկանց կողմից տեղին կլինի, այլ մարդկանց կողմից, բայց ոչ իրենց։ Եվ ես բազմիցս նշել եմ, որ իմ կարծիքով այս մարդիկ դարի խոշորագույն հանցագործներն են, եւ ինչի ոչ դավաճանները։ Ինձ օրինակ շատ են հարցը տալիս, ինչի դուք չեք ասում դավաճաններ։ Պատասխանը շատ պարզ է էստիս։ Դավաճան կարող է լինել այն մարդը, ով ինչ որ մի բանի դիմաց դավաճանում է իր ինքնությունը, իր ազգային շահը, իր հանրային շահը եւ մնացածը։ Ինձ համար գոնե այն մարդը, ով ունի Հայաստանի Հանրապետության անձնագիր կամ մեկ այլ հանրապետության անձնագիր, դեռևս չի նշանակում, ինքը այդ ազգության կրողն է։ Ես երբեք չեմ կարող, պայմանական եմ ասում, իհարկե, ես երբեք չեմ կարող թուրքական ազգություն ունեցող, անգլիական կամ գերմանական ազգություն ունեցող մարդուն ասեմ, որ ինքը դավաճան է, որտեղ մարդը բնականաբար դավաճան չէ, նա սպասարկում է իր շահերը։ Բայց իդեմս իշխանության տարբեր ներկայացուցիչների, ես գիտեմ, որ ունեն Հայաստանի Հանրապետության անձնագիր, բայց ես չեմ կարող վստահ լինել, որ արդյոք նրանք կրում են հայկական ինքնություն եւ սպասարկում են հայկական շահը։ Եթե մարդը իր ինքնությամբ այդ հայկական շահից դուրս է գտնվում, ես չեմ կարող նրան ասել դավաճան։ Ինչն է նա դավաճան, ուղղակի իր սեփական գործընթացներն է իրականացնում։ Այսօր բացահայտ գումար եւ ազգային հերոսի կոչում են խոստանում այն մարդուն, ով ֆիզիկապես կոչնչացնի երկրի վարչապետին Նիկոլ Փաշինյանին։ Եթե նման արտահայտություն հնչեր օրինակ Ռոբերտ Քոչարյանի եւ Սերժ Սարգսյանի պաշտոնավարման տարիներին, նրանց ասեին, ինչ կլիներ այդ մարդու հետ։ Նրանց պաշտոնավարման տարիներին նման արտահայտություն չեր ընչի, որտեվ հնչեցնողը լավ կիմանար, թե իր հետ ինչեր տեղ ունենալու։ Բայց քանի որ այսօր մենք ունենք իշխանություն, որը դեմոկրատ է անհասկանալի, որտեվ դեմոկրատիան դա չի նշանակում բառադիություն։ Պարզվում է, կան մարդիկ, որոնք կարող են ինչ-որ բաներ խոսել, նաև հավանաբար խորքի մեջ իմանալով, որ դատական համակարգը
որևէ կերպ չի փոխվել։ Նորում ես ուզում ասել հետևյալը, որ շատ խոսում են Հայաստանում տեղի ունեցել իշխանապողություն, բայց ոչ հեղափոխություն, դա սխալ է։ Հայաստանի Հանրապետությունում հեղափոխություն տեղի ունեցել, բայց իշխանապողություն չի եղել։ Փոխվել է մի հատ վարչապետ, մի երկու հատ ինչ-որ պատգամավոր, բայց բոլոր համակարգերը մնացել են նույնը։ Իշխանապողություն տեղի չունեցավ։ Եվ այն բոլոր տեսակետները, որոնք պնդում են, թե Հայաստանում հեղափոխություն չի եղել, նախ դա սխալ է, դա ժողովրդի կամքի անտեսում է, ժողովուրդ իր հեղափոխությունն արել է, այլ բան է, որ այդ հեղափոխությունը գնացել այլ ճանապարհով, բարդություններ ունեցել, չի ռեալիզացվել։ Դրապես մի բան պետք է նկատի ունենալ, որ ինչու է դիսկուրսը այդպես ռադիկալանում, օրենք կա քաղաքագիտության մեջ։ Եթե ընդվզման ժամանակ ընդվզումը ունի հասարակական լայն շերտերի համախողություն, աջակցություն, այսինքն եթե 100 հազարավոր մարդիկ աջակցում են ընդվզմանը, այդ դեպքում բռնություն չի լինում, կամ հավանականությունը քիչ է։ Իսկ եթե ընդվզողների քանակը քիչ է, դա անպայմանորեն տանելու է բռնության, այդպես է լինում։ Դրապես, քանի որ մենք տեսնում ենք, որ այն ուժերը, որոնք այսօր պահանջում են իշխանության հրաժարական, դրանք կամաց-կամաց մարգինալանում են, բայց ակնհայտ է, որ իրենց դիսկուրսը ռադիկալանում է ընթացքում, եւ սա դրա դրսևորումներից մեկն է։ Այնպես երկու ճանապարհ կա, կամ սա իշխանությունը, գործող իշխանությունը թողնում է, որ սա ինքն իրենով մաշվի, եւ այդպիսի շատ չէ, բայց տենդենսներ կան, կամ գործելու երկրորդ օրենքը, ավելի են քչանալու եւ գնալու են ռադիկալ քայլերի։ Եվ լավ է, որ կրկնում եմ, այս նախորդ ուժերը առաջադրեցին կոնկրետ մարդու, կոնկրետ թեկնածուի, որ ինքը պետք է իմանա, որ եթե կլինի բռնության դրսևորումներ, պատասխանատուն ինքն է լինելու։ Իհարկե նաև իշխանությունն այս որ կողմից կլինի, էլ հետապես խնդիրը դա է։ Իսկ նույնիսկ կրկնում եմ, նախկին իշխանության ժամանակ դա արտահայտությունը չէին կարողանա, որովհետև նախկին իշխանությունը իհարկե ինքը ավտորիտա է, բայց ունեցել է գոնե կարգ, կարգ ու կանոն է եղել, էլի, բայց այս իշխանության պարագայում, որ ասում են թավիշ, ես ասեմ, բանը թավիշ չկա Հայաստանում, Հայաստանում բառադիությունն է, թավիշի անվան տակ, կամ բան։ Դրապես պետությունը պետք է կարգի բերել։ Ընդդիմության միասնական թեկնածուն հայտարարում է, որ իրենք պետք է ավելի կոշտացնեն և խստացնեն իրենց գործողությունները, և կգա մի պահ, որ իրենք այլևս չեն նայի, թե որն է ճիշտ, որը սխալ, և իրենց համար առաջնայինը կլինի Նիկոլ Փաշինյանի հերացումը։ Եթե վերլուծենք այս հայտարարությունները, արդյոք սրանք ենթադրում են նոր հոկտեմբերի 27 կամ մարտի 1-ը։ Տեսեք, ես զերծ կմնամ պատասխանել, թե հոկտեմբերի 27 կլինի, թե չի լինի, որովհետև դրանք ավելի լավ իրենք կարող են ասել, ինչ են նկատի ունեցել դրա տակ, բայց մենք շարունակում ենք ունենալ նույն մոլորությունը, որ ամբողջ խնդիրը տեխնիկան է կամ գործիքակազմն է, թե ինչպես պետք է իրականացվի խնդիրը, ոչ թե գործիքակազմն է, ինչպես քաղաքական գիտության և նաև սոցիոլոգիայի մեջ երկար դարերի ընթացքում, փտրտուկների ընթացքում եւ կամ հանգեցին, որ ասացին ոչ թե կարևոր է, թե ինչպես կկառավարես, այլ կարևոր է, թե ով կկառավարի։ Հետևաբար խնդիրը այստեղ ամենևին էլ գործիքակազմը չի կամ ռադիկալիզմը չի, այստեղ ամբողջ խնդիրը, թե ով է ընդդիմությունը։ Անկախ ամեն ինչից, մենք բոլորս գիտենք, որ ըստ էության անուղակի, գոնե ես դա, եթե ավելի երկար ժամանակ ունենանք, կարող եմ քաղաքական կոնտեքստում հիմնավորել, անուղակի կերպով Նիկոլ Փաշինյանի իշխանությունը երկարացնող եւ համար մեկ աջակիցը ներկայիս ընդդիմությունն է։ Հակառակ դեպքում ես ավելի քան համոզված եմ, որ հակառակ դեպքում շատ ավելի մեծ բազմություն կավաքվեր այդտեղ, եւ պետք չէ նաեւ մոռանալ, որ այն հասարակությունը, որը ունենք, որը գրկաբաց ընդունեց եւ բերեց այս մարդուն եւ նույնիսկ չի կարող հրաժարվել այս մարդուց, վերջի վերջով ձևավորվել եւ կերտվել են նախորդ իշխանությունների ժամանակ։ Նախորդ իշխանությունները չեն հաջողել սոցիալ-տնտեսական, քաղաքական եւ մնացած բոլոր հարթությունների մշակույթից, մշակութայինից մինչեւ քաղաքական, եւ այս իրավիճակը ծայրահեղ բևեռվածությունը, գերկենտրոնացումը, անարդարության մտնոլորտ եւ այլն, մի խոսքով սա քաղաքական զարգացման խորքային ճգնաժամի արդյունք է եղել, որը մարգինալացրել է հասարակությունը։ Եվ հասարակությունը ըստ էության
բերել է իր միջին վիճակագրական քաղաքացու կերպարով մեկ մարդու, ով կրում էր նույն էմոցիաները, նույն ամբիցիաները, նույն վարկաբանությունը, ով ուզում էր բոլորին գլխատեր, բոլորին փռել բոլին, բոլորին պատժել, բոլորից վրեժ խնդիր լինել։ Մենք այս իրականությունը ունենք, եւ այս մարդիկ ուղակի կամ անուղակի պատասխանատու են հենց այս իշխանության ծնունդի մեջ։ Եվ խնդիրը այստեղ տեխնիկան եւ տեխնոլոգիան չի, թե ինչպես նրանք պետք է կերպափոխվեն, որ մարդիկ գան։ Խնդրի թե ովքեր են ընտեղ։ Եվ իմ համար գոնե մեկ բան, մեկ երևույթ մեզ կասկածի տեղեկ է տալիս։ Ես համոզված եմ, որ իշխանության մեջ կան ներողություն, նախկին իշխանության մեջ կան բավականին գրագետ և խելացի կադրեր։ Եվ ես ավելի քան վստահ, որ նրանք գիտեին, որ գոնե այս շարժումը կազմակերպելու համար նրանք չպետք է երևային հանրային մակարդակում, որպեսզի ավելի շատ գեներացվեր մարդկանց քանակը, բայց նրանք ըստ էության չկարողացան նույնիսկ հաղթահարել այս փուլում իրենց սեփական ամբիցիաները, եւ նրանք ամեն պատե եւ անպատե վիճակով նրանք հայտնվում են էկրանների առաջ, առաջնորդում են ցույցեր եւ այլն եւ այլն։ Եվ գոնն եւ հենց այս պահին նաեւ մենք ըստ էության չենք տեսնում կոնսենսուսի ձևավորումը դիմության կողմից։ Եթե ժամանակին երկար ժամանակ մեզ մոտ եղել էր բանակը եւ Արցախը որպես համազգային կոնսենսուս, այդ կոնսենսուս այլևս փլուզված է։ Եվ մենք տեսնում ենք հակառակը այս տարանջատման խորացում անդիմության կողմից, եւ այդ բառաֆոնդը օգտագործում են, ես ներողություն եմ խնդրում, պետք է կրկնեմ, բայց ջեխերը մնացածը։ Ես չեմ պատկերացնում, որ կամ չեմ կարողանում հասկանալ ոչ վերջ ըմբռնել, թե ինչպես կարող են անդիմությունը, որը հավակնում է ղեկավարել եւ այս ճգնաժամից դուրս բերել պետություն, որը պետք է գնա ազգային միասնության կոնսենսուսի հանրային, եւ այս փուլից մենք խորացնում ենք այն տարանջատումը։ Օրինակ ինձ համար մեծ հարցական է, թե ինչի համար են անվանում օրինակ մի հոտ զանգվածի ժեղ եւ այլն։ Դա մենք չենք, դա մենք ենք, հասարակությունն է։ Դե բացահայտ ասում են, ժեղը այն մարդն է, որը այս օրերին իրենց կողքին չէ եւ հանրապետության հրապարակից բացակայում է։ Անդիմությունը ամեն առիթ օգտագործում է, որպեսզի իշխանությունը մեղադրի սևերի եւ սպիտակների բաժանելու մեջ, բայց դուք էլ նշեցիք, որ այսօր նույն այդ հանրահավաքների ժամանակ ամբյոնից հայհոյանքներ են հնչում, սպառնալիքներ, ատելություն, քարոզող խոսքեր, նախադասություններ, այդ բառապաշարով հնարավոր է իշխանության գալ, եւ այդ բառապաշարով հնարավոր է հասարակության լայն շերտերին բերել հանրապետության հրապարակ։ Իդեպ այսօր ընդդիմության վարչապետի թեկնածուն Վազգեն Մանուկյանը, նաեւ այլ կուսակցությունների առաջնորդներ բաց հասարակությանը խնդրում էին, որպեսզի գային հրապարակ եւ միանային իրենց, բայց ինչպես տեսնում ենք, այդ պրոցեսը երկարում է եւ չի իրականանում։ Երկը ոնց է, ինչ է ժողովուրդը կամ լայն զանգվածները ամեն դեպքում մնում գործող իշխանության հետ։ Նախ ակնհայտ է, որ նախկինների դեմքը, դրանց ֆիզիկական ներկայությունը համար առաջի պատճառն է, բայց նաեւ կա երկրորդը։ Այս իշխանությանը ժողովուրդն է ընտրել, իր ընտրածն է։ Եկ ինչ կա, ինչու մեր հասարակության մեջ ձեր ասած այդ էլիտար հատված չի առաջանում կամ ինչ են պրոբլեմներ եղել, որտեղ Հայաստանում երբեք բնական սելեկցիա չի եղել, բնական ընտրանք չի եղել։ Եվ այստեղ ես ձեզ մի բան ասեմ, ինչ որ խոսում է ազգային գաղափարախոսության շուրջ, ազգային ծրագրերի շուրջ, այդ ամեն ինչը երբեք չի լինելու, եթե Հայաստանում ընտրական ինստիտուտ չձևավորվի։ Եկ Հայաստանում ինչու քաղաքական կյանքը չի զարգացել, որտեղ միշտ եղել է գայթակղություն, ընտրությունների զեղծարարությամբ, փողոցով, հեղափոխությամբ, հեղաշրջումով գալ իշխանության։ Իսկ եթե դուք դնեք սկզբունքը, որ Հայաստանի Հանրապետությունը իշխանություն ձևավորել բացառությամբ, ժողովրդի ձայնատվությամբ, այդ ժամանակ այդ քաղաքական կուսակցությունը կգնան մի հատ կլողանան, կգնան մի հատ կթարմանան ծրագրերով, կադրերով, կգան կմրցեն, բայց սա երբեք Հայաստանում չի եղել այս բնական սելեկցիան, միշտ եղել է ընդհանուր զեղծարարություն, կուսակցությունը զարգանալու խնդիր չեն ունեցել։ Ներառապես ինչու է ժողովուրդը ամեն դեպքում այս իշխանության դերևս կարճած, որտեվ սա միակ բանը, որ ինքը ընտրել է, էլի, բայց նաև կգնում եմ քրիստոնեության բան կա։ Մեր ժողովուրդը քրիստոնյա է,
Քրիստոնեությունը հիմնարար սկզբունքներ ունի։ Առաջին սկզբունքը սուբսիդիարությունն է, կարեկցանքի սկզբունքը։ Մեր ժողովրդը իր ընտրածին կարեկցանքով է վերաբերվում, հավանաբար նաև սա է։ Բայց նաև ունի հավանաբար բնազդով վախ, որ կարող է վերականգնել իր նախկին կյանքը, էլի։ Սրանք բերում են նրան, որ գործող իշխանությունը մնում է, նախկինները չեն հաջողում։ Այսինքն սա իմ մեկ պատճառ իմ կարծիքով էլի։ Ես նախկինները կրկնում եմ, այդ դիսկուրսով չեն կարող գալ, բայց մի հարց էլ կա։ Եթե նախկին իշխանությունները կամ 17-ը ասած էլի, եթե իրենց միջից մի հատ լավագույն կադր հանեին, ասենք միջին տարիքի ազնվական, չէ, որը քաղաքական քծոցիների մեջ պրոֆեսիոնալ չէ, մի գուցե կարողանային տապալել այս իշխանությանը, բայց բերել էլ մի մարդու, որ ընդհանրապես մրցունակ չի, Այդ մարդով չեն կարող մրցել, էլի։ Հետևաբար ակնհայտ է, որ ժողովուրդը մնում է ամեն դեպքում իր դիրքորոշման մեջ։ Բայց ընդ որում, այստեղ ժողովուրդը տեսակետներ կա, որ ժողովուրդը դա սխալ է անում։ Ժողովուրդը երբեք սխալ չի լինում։ Դա սխալ տեսակետ է։ Չի լինում ժողովուրդը սխալ։ Ժողովուրդը միշտ ճիշտ է։ Եվ այն տեսակետները, որ ժողովրդի մեջ չկրթված հատվածը շատ է, դա էլ է սխալ։ Սոցիոլոգիա ես առաջարկում եմ, որ սոցիոլոգները թող լավ աշխատեն, թող բացատրեն ինչ է նշանակում համազոր, ինչ է նշանակում ժողովրդի մեջ համազոր, էլի։ Հապես խառը իրադրություն է մեր պետության մեջ։ Մենք մեր վատագույն բանը եղավ այն, որ մենք այս տարիների ընթացքում չկարողացանք լավագույն էլիտա արտադրել։ Ինչ արտադրեցինք, ստացվեց եսի մինչ, էլի։ Բայց մի ճանապարհ կա։ Բոլոր տեսակետները ստորադասվում են ընտրության ինստիտուտի ձևավորման։ Եթե դա տեղի չունեցավ, Հայաստանում միշտ ինչ-որ մարդիկ չորս հոգով, ինչ-որ նկուղներում, խորովածանոցներում, ինչ-որ վերլուծական կենտրոններում իրենք որոշել են, որ իրենք ակադեմիկոսներ են, իրենք պետք է գան հայ ժողովրդին փրկեն։ Եվ սա անընդհատ բերել է պրոցեսի։ Նաև մեր ժողովրդը մի բան պետք է սովորի։ Մենք պետք է սովորենք փողոցով իշխանություն չփոխել, սպասենք ընտրություններին։ Սա գբերի ինստիտուցիոնալ պետության։ Եվ որ երբեմն որ ասում են, այս իշխանություն լեգիտիմություն չունի, հետո ինչ չունի։ Նախդալը պետք է ստուգել, երկրորդը։ Ֆրանսիայում, Օլանդը, չէ՞, երբ որ ընտրվեց, մի տարի հետո սոցիոլոգիական հարցում արեցին, բարձրաց 20% է լեգիտիմությունը։ Բայց այնտեղ 4-7 հատ ակադեմիկոս ֆրանսացի չկա, որ ասեր, այս հեղինակությունը տնկել է, արի գնա։ Հակառակը սպասեցին, որ ընտրությունով փոխեն։ Բայց մենք սովոր ենք, գալիս է մի մարդ, երկու տարի աշխատում է, մինչև սովորում է, վարչապետն ինչ է, երկու տարի հետո ժողովրդն ասում է, լավ չես արել, թող գնա։ Եվ սա անընդհատ բերում է, որ Հայաստանում երբեք ինստիտուցիոնալ փոփոխություններ, ծրագրային փոփոխություններ չեն լինում։ Սա է պրոբլեմը, էլի։ Վազգեն Մանուկյանի թեկնածության առաջադրումը արդյոք խոսում է այդ 17 ուժերի քաղաքական սնանկության մասին։ Ճիշտ ասած, բավականին դժվար հարց եք տալիս, որովհետև ըստ իս իրենց կարծիքով բերել են այն կերպարը, որը հնարավորինս ընդունելի պետք է լինի և համակարգային լուծումներ կարող է տալ։ Բայց մի հարց ևս մնում է բաց ինձ համար։ Երբ ես ասեմ, որ գալիս եմ փրկելու պետությունը և այս ճգնաժամը հաղթահարելու, ես գոնե պարտավոր եմ նշել, թե ում հետ ես պետք է փրկեմ պետությունը, ովքեր են լինելու իմ կաբինետը։ Հակառակ դեպքում մենք նորից կանգնած ենք լինելու այդ սյուրպրիզի առաջ, ինչպես մենք տեղ կանգնեցինք 2018 թվականին, որտեղ մենք ուղղակի ասացինք, թող լինեն թող լինի ցանկացած մարդ, բայց ոչ միայն նախկինները, մենք հենց հիմա ունենք այդ իրավիճակը, գոնե այն մարդիկ, ովքեր աջակցում են ընդդիմությանը։ Բայց ընդդիմությունը չի ասում, թե ով է լինելու կաբինետը։ Ես կարող եմ սրանից ենթադրել, որ ընդդիմության ներսում ևս չկա կոնսենսուս։ Այսինքն միակ ընդհանուր կոնսենսուսը մեկ անձն է, բայց դրանից հետո ես կարող եմ ենթադրել, որ լինելու են իշխանության համար մղվող անկանոն պայքարներ, որոնք էլի միտված չեն լինելու պետության երկարաժամկետ զարգացմանը կամ գոնե իրավիճակային ճգնաժամի հաղթահարմանը։ Սրանք հարցեր են, որոնց պետք է պատասխանել։ Այստեղ էլ եմ ասում, այդքան կարևոր չէ անձը, մեկ անձը, այդքան համակարգը ինքնին։ Եվ մենք այս իրավիճակում ունենք ոչ թե քաոս, ինչպես շատերն են նշում, որտեղ քաոսը ենթադրում է կառավարելիություն, մենք ունենք խառնաշփոթ։ Մենք չունենք որևիցե մեկ պետական ինստիտուտ, որը կարողանում է այս պահին գործել։ Եվ մենք ըստ էության թողած մեր շուրջ տեղի ունեցող բոլոր աշխարհակաղակական գործընթացները, բոլոր խորքային ճգնաժամերը, մենք միևնույն է տարված ենք ներքաղաքական մանր խնդիրներով,
մենք չենք կարողանում գեներացնել գոնե այս պահին միտք եւ գործողություններ, որոնք ուղված կլինեն մեր գոյաբանական անվտանգության իրաշխավորմանը։ Ես համոզված եմ, շատերը գիտեն, տեսել են, թե ինչքան հատուկ ջոկատայիններ են կուտակվում Սյունիքի սահմանին ու թուրքական, ոչ ադրբեջանական։ Հենց Թուրքիայի կողմից, Իգդիրի կողմից ինչքան հատուկ ջոկատայիններ են տեղակայվում, ինչքան հարձակողական զին տեխնիկա բերվում են տեղ։ Այս գործընթացները պատահական չեն լինում, բայց մենք էլի եմ ասում, մենք կարծեք, թե ոնց որ այս վերջի գոնե 30 տարին, հա, մենք կտրված լինենք այս ամբողջ իրականությունից եւ մեզ համար մշտապես եղել է առաջնահերթությունը ամբողջությամբ այլ բաներ։ Մենք միշտ ունեցել ենք պատրաստներ, որ մեր անվտանգությունը միևնույն է երաշխավորվել է X պետության կողմից եւ մեզ հետեւաբար պետք չի գնալ զարգացման եւ արդիականացման։ Մեկ ուրիշը եկել է պատկերացրել է, որ դա լինելու է ընդհանուր միջազգային հանրությունը, քանի որ մենք ժողովրդավար ենք եւ ժողովուրդը եւ զարգացած աշխարհը ամեն կերպ պաշտպանելու է ժողովրդավար պետություններին, եւ մենք մինչեւ այսօր իրականում չենք կարողանում զգալ նույնիսկ այդ հոտը առնել, որ մենք կանգնած ենք ֆիզիկական բնաջնջման եզրին, ֆիզիկական։ Ոչ մի կերպ դա չենք ուզում պատկերացնել, եւ դա վարկով է արտացոլում, որովհետեւ միտքը չունի գաղտնիք, որ վարկը Երևան չբերի։ Խնդրում եմ, ուղղակի վերլուծեք յուրաքանչյուր քաղաքական գործչի վարկը։ Այսօր քաղաքական դաշտը կարծես ամայացած է, եւ այս անորոշության մեջ արդյոք կարող ենք սпасել երրորդ ուժի։ Երրորդ ուժ ասելով նկատի ունեմ ոչ այն 17-ին, որոնք փողոցում են, 2018-ին, 2018 թվականի իրադարձություններից հետո քաղաքական տարբեր ուժեր ձևավորվեցին, այդ ուժերը այսօր պատրաստ են գալ Երևան եւ այն մարտահրավերները, որոնք մեր արչեվ ծառացած են, թակել են մեր դուրը դրանց դեմ առնել։ Դեր ինչ, ամեն բանը հնարավոր է, նախ այդ փողոցում հիմա պայքարողները կամ իշխանության հրաժարական պահանջողները, մեն 17 չի, դա ինչքան գիտեմ, սասնացրերն էլ կան, որոնք ներկայանում են որպես բևեր առանձին, որոնք եւս պահանջող իշխանության հրաժարական են, թեպես մեն 17-ը չի էլի։ 17-ը, գիտեք ինչ կա, աղմուկը շատ է իրենց, դրա համար մյուսների կողմը շատ չեն նայում, էլի։ Բայց այդ ուժը կարողացնել մի պարագայում, եթե լինի ընտրություններ։ Ընտրություններ կլինի Երևան, կտեսնենք, էլի։ Դրանպես ամեն բան իրադրության մեջ է ծնվում, իրադրության։ Մենք պետք է սովորենք ընտրություն անել։ Մենք եթե ընտրություն չենք անել, ոչինչ չի լինելու, բացառվում է։ Մենք նաև դիմանանք մի բան։ Մենք որպես ժողովուրդ 96 թվականից սկսած, քանի որ մենք 96 թվականից միջև հիմա փողոցից տուն չեն գնում արդար պետության պահանջով, մեր ժողովրդի մոտ ձևավորվել է դիսիդենտի վարքագիծ, մենք շուտ ենք սկսել բողոքել, էլի, ամեն հասարակ բանից մենք դուրս են գալիս փողոց, դու կբերեք, ենթադրենք նոր իշխանություն, մի տարի հետո բողոքելու է ժողովուրդը, 5 հոգի դժգոհ է լինելու, 10 հոգի նորից դուրս են գալիս փողոց, այս փողոցային կյանքը պետությանը ստաբիլություն չի բերում։ Որսի դուք նստեք, մտածեք արդեն այն կարևոր հարցերի մասին, էլի։ Դրա համար թող լինի ընտրություն, եւ դա բոլորի ուղեղում պետք է դաժվի Հայաստանի Հանրապետությունում, առանց ընտրությունների իշխանությունը լի չփոխվի։ Այդ դեպքում մենք դառնանք պետություն, հակառակ պարագայում մենք դառնանք փող, եւ միշտ հույսներս դնելու ենք փրկիչի վրա։ Այդ փրկիչը մենք տեսնում ենք, ամեն 30 տարի ինչ որ մեկը գալիս է փրկիչի դեմքով, աստծուց ստացած մանդատով գալիս է, բայց ստացվում է լրիվ հակառակը։ Հետապես այս խնդիրը կա, պետություն է մեզ պետք, կազմակերպված, եւ դա կարող է ձեւավոր կրկնել միայն դեմոկրատական օրինականությունները։ Հակառակ պարագայում միշտ էս ցեղի մեջ ենք լինելու, էլի։ Հետո դիտեք, տեսեք, հիմա շատ բաներ են խոսում, ասենք սահմանները, այս շուրնուխի հարցը, այս հարցը, որ բանով գծենք, չէ՞, որ քարտեզով գծենք։ Այս դատար խոսակցություններ են սա։ Սահմանները գծում է բանակը, քարտեզները չեն գծում, էլի։ Հիմա այստեղ հարց կա, էլի, մենք ճշտենք։ Մեր բանակ ունակ է դա անելու, թե ունակ չի։ Հիմա այս պահին երկե մենք բարձրապես ինֆորմացիա չունենք, էլի։ Այս հիմա բանը հոգեբանական ուղեղային գրոհ է։ Մեկը այս քարտեզով պետք է արվի, մեկը այս քարտեզով։ Սովետական քարտեզները, սովետականությունը աշխարհում ամենաառաջի քարտեզներ, պրոֆեսիոնալ կեղծող
համակարգն է, բայց ոչ միայն սովետական, այլ թուրքական ավանդույթ է նաև եւ այլն, ասես կեղծել են միլիոնատ քարտեզ կա, չէ՞։ Ներկայացնում է առաջին հանրապետությունով ու լիդրովիզնով, չէ՞։ Այդ այդպես չէ, դա դատար խոսակցություններ են, բանակներն են սահմանել գծում։ Հիմա եկել եք այս բանակին դեմ եք տվել, ասում եք գնա մի հատ այն 4 մետրն էլ գրավի։ Բա որ նոր խնդիրներ առաջացան։ Հետևաբար սա նշանակում է Հայաստանում այսպես է, այս փողոցային պայքարը, հուզականությունը, այստեղ Հայաստան չկա։ Այս բոլոր քննարկումների մեջ Հայաստան չկա, ոչ իշխանության, ոչ ընդդիմության, որևէ մեկու դիսկուսիա Հայաստանի շահ չի երևում։ Երևում է ինչ-որ ուրիշ բան, էլի։ Իսկ ոսի Հայաստանի շահը երևա, այստեղ պետք է ժողովուրդը տե լինի իր մանդատին, ոսի բոյուրականչուրին ասի, առանց իմ մանդատի չես գալու։ Եվ այդ ժամանակ իրենք ծրագիր կներկայացնեն, փորձեն մրցել, այդ ժամանակ Հայաստան կարող է առաջանալ, էլի։ Բարոյնակ, շնորհակալ եմ զրույցի համար։ Հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ զրուցումը քաղաքագետներ Սուրեն Պետրոսյանի եւ Հայկ Սուքիասյանի հետ, հետեւեք մեր եթերին, կհանդիպենք առայժմ։